Հարգելի հայրենակիցներ, ես իհարկե հասկանում եմ, որ Ազգային ժողովում անցկացված լսումներն առհասարակ եւ կառավարության անվստահություն հայտնելու գործընթացը իշխանությունը ծափահարություններով եւ ցնծություններով չէր ընդունելու եւ դա բավականին էկզոտիկ արձագանքների էր հանգեցնելու։ Բայց կան թեմաներ, որոնց ներթափանցելու համար պետք է համապատասխան քաղաքական քաշ եւ գիտելիքներ, նաեւ գիտակցում, թե ինչ է քաղաքական պրոցեսը, ինչ է քաղաքական գործունեությունը, ինչ է ենթադրում օրենսդրի վարքագիծը, ու եթե դու դրանում պատահական հայտնված անձ ես, ապա պարտադիր չէ քո անբովանդակ ու անմակարդակ տեքստերը պարզապես փաթաթել հասարակության վզին։ Կառավարության անվստահություն հայտնելու գործընթացը բխում է լեգիտիմ հիմքերից, որոնք հրապարակային ձևով ներկայացվել է, դրա շուրջ խորհրդարանական եւ արտախորհրդարանական դիմադիր շրջանակներում կա ձևավորված կոնսենսուս։ Իսկ այն, ինչ որ տեղի ունենում այսօր, բխում է դրա տրամաբանությունից։ Կարդացեք ձեր նախընտրական խոստումները, ձեր գրած կառավարության ծրագրերը, եւ դուք ինքներդ էլ, թեեւ չեք խոստովանի, սակայն կգտնեք ձեր հարցերի պատասխանը։ Գետինը մտնելու փոխարեն որոշները հպարտանում եք ձեր բերած պարտությամբ։ Ոմանք գլխիկոր Էրդողանի գիքն են ֆռցնում, ոմանք ադրբեջանցիներին իրենց հպատակություն են հայտնում, իսկ ոմանք էլ լուռ խորհում են, լավ գիտակցելով իրենց արածի ու չարածի քաղաքական պատասխանատվությունը։ Երբեմն ավելի լավ է լռել, քան ի ցույց դնել այն ամայությունը, ինչը տիրում է ձեր քաղաքական էությունում։